Շաբաթաբահք ինչս էլ է, աղանդ մնե, որ շաբաթը գուզեն սուրբ պահել։ Խորքի մեջը քալստական նաև կգոչվին շաբաթաբահություն, նաև կգոչվին միլերականություն, որովհետև Միլերը, Ուիլյամ Միլերը իրենց անդամն էր և հիմնադիր անդամն էր, որ խորքի մեջ մկրտչական, այսինքն երկրորդ անգամ մկրտված եկեղեցվո անդամ էր, որ ելավ այդ եկեղեցին և ինքը ուզեց իր նաև աղանդը հաստատել։ Ամբողջ միտք պանին, ուրեմն 7-րդ օրվան վրա գտնեն իրենց գաղապարը, որ հանգստյան օրը միտք գտպեր զանիգա սուրբ պահելու համար։ Այսինքն հինգ դագարանի մեջ խոսք մնե, որ ելից քիրքը գսե 20-րդ գլուխ 8-րդ համար և մեկադալգա երկրորդում նորինած 5-րդ գլուխ 14 համար, որում մեջ շաբաթը պետք է սուրբ պահել։ Իսկ Հիսուս գարարգեր նոր գնագարանի մեջ ասելով, որ շաբաթը մարդուն համար եղավ և ոչ թե մարդը շաբաթին համար, ուրեմն որդի մարդու շաբաթին ալ դերն է Մարգոսի ավետարանի մեջ 21-րդ գլուխ և 27-րդ համար։ Ուրեմն այս աղանդը կկոչվի միլերականություն կամ 7-րդ օրվան քալստականներ կամ քալուս կամ ադվենտիստ ըստված աղանդը։ Ամբողջ միտք պանին ուսումնասիրած են իրենք ուրեմն 5 դագարանի Թանիելի մարգարեությունը և ուզած են այդ մարգարեությունը բացատրել։ Պետք է ասել, որ Աստվածաշունչ Մատթեանի մեջ ամենեն դժվար քրագանությունը մարգարեական քրագանությունն է, անիկա բացատրելը և հասկանալը, մանավանդ Թանիելի մարգարեությունը, որովհետև իրենք ուզած են անդոր մասին քրել և բացատրել աշխարհին, որտեղ վախճանի մասին բավական խոսքեր կան։ Եվ իրենց աղանդավորական ուրեմն հոգեբանությանը մեջը ուզած են աշխարհի թվականը, աշխարհի կյանքի վախճանին թվականը ամիսը և օրը հաստատ ձևով ներգայացնեն։ Բայց դուք պահմը երևակայեցեք Թանիելի քիրքը, լեցուն է սիմբոլներով, խորհրդապանություններով, և անոր մեկնությունը դյուրին չէ, անոր մեջ հայտնություններ կան աշխարհի կատարածին մասին, վախճանին մասին, և աշխարհի այդ վախճանին մոտալուտ ըլլալու կարոզությունը ուրեմն ուզեց կատարել Միլերը իր եկեղեցիով, այսպես ասած, չագերդված, և Հիսուսի երկրորդ քալուստի օրը և ժամվան մասին նաև խոսիլ։ Անշուշտ, ասիկա նոր խնդիր չեր, Հիսուսի ժամանակալ գային անձեր, որոնք կկուշագեին աշխարհի վերջը, և հոն Հիսուս ասավ, որ ոչ ես, ոչ այլ երկնքի հրեշտակները գիտեն, որ որդի մարդոն երբ պիտի գա երկրորդ անգամ։ Եվ Միլեր ուրեմն հաշվարգած է 18-18, այսինքն 1818 թվականը, որ աշխարհի վախճանի թվականն է, և Սուրբ Քիրքը այդպես գսե, բայց մյուս կողմեն Սուրբ Քիրքի մեջ նաև հստակ բացատրություն կա, որ ոչ ոք գիտե, թե երբ է ժամը և օրը։ Անշուշտ ինքը փաստ մը արած է և ադոր վրա հաշվարգությունն ալ կատարած է, հաշիվ մը կատարած է։ Ինչ է այդ հաշիվը։ Թանիելի մարգարեությունեն 8-րդ գլուխը արած է և 14-րդ համարը և սկսած է բացատրել, որ աշխարհի վախճանը 1843-ին պիտի ըլլա, և դժպախտ տապար, երբ որ չէ կատարված, ոմանք հուսահատած են, ցկած, կացած են այդ կազմակերպությունը, բայց ինքը թեր շարնակած է ասելու, որ 1844, այսինքն մեկ տարի հետո պիտի կատարվի և Հիսուս պիտի գա, դարձյալ Հիսուս չէ եկած այդ տարին, և ոմանք նորեն հերացած են, բայց հիշեցեք դուք Մարգոսի ավետարանը 13-րդ գլուխ 32-37 համարները շատ հստակ կսե, ոչ ոք գիտե օրը և ժամը, և Միլերը հագարակը կբնդեր, և այս անգամ դարբեր մեկնաբանություններ գներ, որ երկրորդ քալուստին սկիզբն է ասիկա, ոչ թե Հիսուս պիտի գա, սկիզբը գսեր Հիսուս պիտի գա այդ թվականին, հետո գսեր, որ չէ, ասիկա երկրորդ քալուստին սկիզբն է, արդեն խարտախություն գա և սուտ խոսելու այդ դրամատրությունը իր մեջն է,
Եվ ասիկա բաճար գլա, որ Քրիստոս ուրեմն կորձերը, որ պիտի ապրեր այս աշխարի մեջը իր գյանքով, հոս պիտի չապրի, այլ երկնային սրպարանին մեջը պիտի ապրի. Պետք է մաքրեր սրպարանը և հետո իշներ, այս էր իր բացատրությունը, և ասիկա բաճար եղավ, որ կոմանքի գեղեցին դուրս ելեն, և այդ ճշմարիտ մնացորդը եկեղեցին համացայն իրեն չագերդված, եղավ 7-րդ օրվան քալստագանները, որտեղ շաբաթը 7-րդ օրը նկատի ունենալով, և հայտնություն կա մեջը, և իրեն գալ կսպասեն, որ Քրիստոս երբ պիտի հայտնվի, երբ պիտի գա իր քալուստի, ուրեմն հետևորդներն են ասում, որ շաբաթը սուրբ կբահեն, և միայն 144 հոգի են այդ սպասողները ըստ իրենց դեսության, և այս եկեղեցին ուրեմն գոչվեցավ մնացորդ եկեղեցի Աստծո հավատարիմներու, 7-րդ օրվան քարստական եկեղեցի։